Օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի դիմաց Կարմիր Գորգով անցնում են միայն հանրային վստահություն վայելող կազմակերպությունների ներկայացուցիչները։ Համազգային վստահություն խորհրդի նախաձեռնությամբ 3-ից 4 ամիս իրականացվել են սոցիոլոգիական հարցումներ, ընտրվել են տարվա հանրային ծառայողներն ու ապրանքանիշները։ Պարզվել է, որ Բիլայինի հայաստանյան ներկայացուցչությունն իր ոլորտում լավագույն գինն է առաջարկում։ Սա այսօր երևի անհրաժեշտ եւ պահանջված պայման է ցանկացած օպերատորին, եւ Բիլայն ապրանքանիշը զբաղեցրել է այդ տեղը։ Լավագույն գին առաջարկող տարվա կապի օպերատոր։ Ընկերությանը մրցանակը հանձնում է տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարը։ Մրցանակը ստանալուց հետո արագ հարցում, որքանով էր արդարացված հենց Բիլայնին տարվա լավագույն գին առաջարկող օպերատորի կոչումը հանձնելը։ Նա կարող է բարձրացնել ձեր ձեռքով ով որ տանը հեռախոսում։ Իսկ ով նաև բյուջեային կապ ունի Բիլայնից։ Մոտարապես վիճակագրիսնով կարող եմ ասել, որ 95% դուք մեր բաժանորդներն եք։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ այդ կապակցության, որ ընտրել եք մեզ։ Հանրային վստահության մրցանակը Բիլայնի համար պարտավորեցնող է։ Ընկերության կոմերցիոն տնօրենը խոստանում է, որ առաջիկայում արդարացնելու են բաժանորդների սպասումները եւ զարմացնելու են կապի որակի բարելավմամբ եւ նոր առաջարկներով։ Սպարտակ Գրիշյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։